Առակաց 22:8։ Չարություն ցանող անօրենություն կհնձէ։ Երբ մենք երեխայի մոտ խոսում ենք ուրիշներից, մենք չարություն ենք անում։ Եղբայրներ, քույրեր, դա մեծ չարություն է, չի կարելի երեխայի մոտ խոսալ ուրիշից, չի կարելի։ Երեխայի մոտ պետք է խոսաս երկու բանից, մեկը քեզնից, մեկը Հիսուսից։ Երբ որ քո մասն ես խոսում, ասես բանի պետք չես, երբ որ Հիսուս ես խոսում, ասես ամենը ամենի մեջ Հիսուսն է։ Ուրիշ բան պետք չի խոսալ երեխայի մոտ։ Բայց մենք տեղերը փոխում ենք, էլի, չէ՞։ Երբ տանը երեխաների մոտ խոսում են եկեղեցուց, մենք չարություն ենք անում։ Ինչքան երեխեք են վնասված եկեղեցուց։ Ինչքան։ Որտեղ մենք տանը խոսում ենք։ Էս աղբերը սենց է, էս քույրիկը սենց է, էս հովիվը, էդ ինչ հովիվ եւ այլն եւ այլն։ Մենք ահավոր սերմեր ենք ցանում, ահավոր։ Մենք պիտի այնքան լուրջ ապաշխարածնենք, որ վախենանք մենք խոսալու։ Այդպես բաներ այդ պետքա վախի, սիրտը պիտի կայնի։ Չի կարելի տանը երեխայի մոտ խոսալ ուրիշ պատասխանատուից, չի կարելի։ Որովհետև օրենք կա, ինչ որ ցանեցիր, ինչ ես անելու։ Հիմա որ մենք հնձում ենք, պետք չի զարմանալ։ Երբ թույլ ենք տալիս աչառություններ երեխայի կյանքում, մենք չարություն ենք անում։ Մենք էլ չենք կարող աչառություն թույլ չտանք։ Մենք լիքը պատճառներ ունենք աչառություն ցույց տալու։ Մենք այդքան ամուր չենք, որ աչառություն չանենք։ Ինչքան մենք գանք որակի, հոգևոր որակի, այնքան օգուտ կլինի երեխաներին։